Լրատականը ռեկորդավորվելու հայաստանը հարցերով։ Լրատականը մեր շտապ բեռնվի եւ աուտոմատիկ 300 W։ Մեգամիդի ռադիոկներ ունենք մեր ռադիոկներում։ Իրական իրավունք։ Ազգային ժողովի անկախ պատգամավոր Էդմոն Մարոյանի հերինակային հաղորդումը լրատական ռադիոյի եթերում։ Բարի մոլորին եթերում իրական իրավունք հարթաշարն է եւ ձեզ հետ է Ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարոյանը։ Այսօր մենք խոսելու ենք վերջին օրերին սոցիալական ցանցերում մամուլում ամենաշատ քննարկվող հարցի մասին, որը կոռուպցիան է եւ կոռուպցիոն դրսեւորումները կապված վերջին դեպքերի հետ, 4-րդ ապատերազմի հետ կապված եւ բազմաթիվ հարցեր են բարձացվում, որ ինչպես է տեղի ունենում, որ ինչ է տեղի ունենում, որ մենք ունենք իրավիճակ, որ կան միլիոնատերեր դոլարով, հա ը շատ հարուստ մարտիկ, որոնք ամբողջ կյանքը զբաղեցել են պետական աշխատողներ, եւ մյուս կոմից ունենք թերֆինանսավորված զինվաց ուժեր, թերֆինանսավորված հոսպիտալներ, սոցիալապես սոցյալապ, ցածր վիճակում գտնվող զինծառայողներ եւ նաեւ ունենք երկար տարիների խնդիր, որ անընդհատ չիտես ինչու ամենա արքատ տ даніերի ծառայողներն են հայտնվում ամենա թեժ կտերում եւ սրան մասին նաեւ սոցիալական ցանցերում շատ են քննարկվում այս թեմաները նաեւ պաշտպանության նախարինեն էս հարցը տվել բայց մենք կարանձնացնենք սրանից մի հատվածը միայն թե ինչ է պետք անել որ ճունենանք այսպիսի իրավիճակ եւ չ բողոքենք հետագայում ասելով որ ինչպես եղավ որ օրինակ որ, որ, 100000 կամ 200000 կամ 300000 դրամ աշխատավար ստացող Մարտա, որ երկար տարիներ ռուվակի այդ աշխատավարձն է ստացել, հետագայում հայտարագրում է միլիոնավոր դոլարներ, հայտարագրում է միլիոնավոր դոլարների մեքենաներ, անշարժ գույք, հողեր, տարածքներ, եւ նաեւ հետագայում նաեւ բաց հայտումներ են տել ունենում տարբեր միջազգային բանկերում, օֆշորային գոտիներում գրանցված ընկերություններ եւ նմանատիպ տարբեր պատնույտներ։ Դեսեք, ունի ինչ իրավիճակ ունենք։ Մենք խմագրությունում ստացել ենք Միշալ Քարցես, արայն որ մարտի քարցեն բարձրացնում։ Ինչպես է ստացվել, որ պաշտոնատար անձինք, օrneğin գործադի իշխանության ներկայացիները, կառավարության առընթեր մարմնի ներկայացիները, դրանք նախարարներն են, տարբեր գերատեսչությունների ղեկավարներն են, դրանց միջին պաշտոնյաներն են, տանկամ Երևանի քաղաքապետարանի պաշտոնատար անձինք են։ Եթե իշխում եք վերջերս Երևանի քաղաքապետանի վարչության պետերիզ 1-ը, վաթարի ընթարկվել եւ նրա մեքենան մոտավորապես 100.000 դոլարով ցեր կամ ավել իսկ մեքենայի համաները 8 միլիոն դրամ արժեին։ եւ այսինքն այս чиновниքները ինչպես է ստացվում որ նման աղքատ երկրում մենք ունենք նման հարուստ чиновниքներ եւ ունենք իրավիճակ որ որևէ կերպ չհիմնավորվում այդ երկամուտները։ Ես փորձեմ բացատրել։ Ուրեմն տեսեք մենք ունենք Օրենք հանային ծառայության մասին, որտեղ ասվում է, մարամասն, որ բարձրաստիճան պաշտոնատար անձը, երբ որ նշանակվում է կամ ընտրվում է բարձր պաշտոնի, նա հայտարագիր է ներկայացնում իր գույքի եկամուտների վերաբերյալ եւ նայ հայտարագիր ներկայացնում իր հետ փող կապակցված անձանց, գույքի ու եկամուտների մասին խոսքը գնում է կնոջ, տղաների մասին։ Այսինքն անմիջական ընտանիքի անդամների, որոնք իր հետ են բնակվում Ինքս որպես արժե падգամավոր 2012 թվականից ինքս էլ հայտարագրում եմ, թե ի՞նչ է կնոջս եկամուտները։ Բայց տեսեք ինչ է տեղի ունենում։ Մաթիկ ընտրվելու պահին կամ նշանակվելու պահին հայտարագրում են շատ մեծ գումարներ, ինչը հնարավոր է, է որ նրանք այդ պահին չունեն։ Ուղակի մեխանիզմի տեսանկյունից օկտովում են օրենքի բացից եւ հայտարագրում են մեծ գումար։ Պատկերացրեք մեկը նշանակվել է նախարար, Եվ մինչ այդ որովևէ բացը պաշտոն չի զբաղեցրել, ինչ որ կադաստրում աշխատել, տարբեր մարմիններում մա աշխատել, բայց հայտարագիրը պարտադիր չի եղել այդ մակարդակում։ Եվ այդ մարդը նշանակվելով հայտարագրում ասենք 700.000 ԱՄՆ դոլար, 246.000 եվրո, ասենք 40 միլիոն դրամ, ու այլն, ինչ որ հողեր, գույքեր, ավտոտնակներ, չգիտեմ, տարածքներ եւ այլն եւ այլն։ Հետագայում 3 տարի աշխատումնա նախարար։ Ես ուն որտեղից այդ գումարները։ Այս մարդն ասում է որ սկներ է, գեզ օնշանակրում ես, բիզնեսներ ունի, ես բաներ ունի։ Ես ոսենց չէ եկա այստեղ աշխատելու։ Այդ գումարները տերից է գալիս։ Իրականում դա սուտ է։ Այդ մարդիկ ոչ մի բիզնես, ոչ մի գումար չեն ունեն, ու նրանք նշանակվում են եւ այդ գումարը գրում են, այդ եղածը հայտարարում են եւ սկսում են այդ եղածը, այդ եղածը ստեղծել, ստեղծել կորոպցիոն ճանապարհներով։ Կոռուպցիոն ճանապարհներով եւ նաեւ բյուջեի միջոցները անառանցավ հետ ծախսելով դրան գումարած իրենց աշխտոնը օգտագործելով, ադմինիստրատիվ լծակներ օգտագործելով առայն որ իրենք կամ իրենց այդ փողկապակծված անձինք արտոնություններ ստանան տարբեր գործարար միջավայրերում։ Դա էաբար անհավասար պայմաններ եւ որը որ բնականաբար বেরում է գերշահույթների։ Հետագայում այդ գումարները գալիս են տեղադրվում են այն հայտարագրված փուճ գումարի տակը եւ ասվում որ այս մարդու ուներ էսքան փող, որով է քննից չկա։ Սա խնդրեմի առաջին մասն է։ Խնդրեմի երկրորդ մասը։ Կապված է նրա հետ, որ բարձրաստիճան անձանց էթիկայի անձ անձ հանձնաժողովը միայն լիազորություն ու, ունի պահանջելու հայտարագրեր, ստանալու հայտարագրեր, հայამართելու դրանք եւ հրաپارակելու։ Բայց համեմատության արցունքում, եթե նա հայտնաբերում է, որ ես մարթը նվերներ է ստանում ինչ որ գումարներ ա հայտարագրել որևէ 5 չունենալով, նա հարցեր տալու հնարավորություն չունի։ Չի կարող հարցեր բարձրացնել եւ ասել, որ օրինակ կներեք, այս որ 6 միլիոն դոլար է հայտարարվել, ես որտե՞ից է։ Մենք նայենք ձեր կենսագրությունը, 4 տարի ասենք աշխատել եք կադաստրում, 3 տարի աշխատել եք ասենք բնապահպանության նախարարությունում, 2 տարի եղել եք ավական ու անդամ, մի տարի եղել եք համանքի ղեկավար։ Այդ ձեր բոլոր տարիների աշխատավարձը, որպես անձ, աշխատավարձերը գումարում ենք ասենք 100.000 դոլարն էլ կարողա չանցնի, այնուամենայնիվ դուք այդ ընթացքում ապրել եք Ձեր երեխաները ձեր ընտանիքը ապրել է։ Տներեք առաջ գիտեմ ինչ է կարելի։ Ոնց հավա որ այդ պետական աշխատավարձի արդյունքում դուք դարել եք միլիարդ հատեր դրամով կամ դոլարով միլիոնատեր։ Եվ այս հարցերը մենք տալու հնարավորություն չունենք։ Մենք Հայաստանում չունենք մարմին, որ նման հարցեր բացասացնի։ Հիմա ունենք իրավիճակ, որ մարդիկ ուզում են ցույցանել, գինում գնում են նախագահականի մոտ ցույցանել, որ ասեն, բանը, ի՛տ տվեք մեր փողերը, մոտարապես այդ տեքստով, որ կան օլիգարխները, թողես փողերը հանեն տամ բանակին, բան եւ այլն։ Սա լույսում չի։ Սա ովևէ կեր չի լույսում իրավիճակը։ Ընթանապես այդ բարեգործական ակցիաները, ընթանապես այդ ձևական բաները կամ ոչ ձևական բաները, որ այդ մարդիկ ինչոր փողեր են հանում ฏալիբան, պետք չի, ոչ մի բան այդ մարդկանցից պետք չի։ Այդ մարդկանցից բանջը պետք է լինի մեկ çok da գործել աշխատողական դիրքը եւ ընդհանրապես քաղաքական իշխանությունից պահանջել որ ովեւե միլիոնատեր չնշանակվի ովեւե պաշտոնի ընդհանրապես պետական ծառայությունը հանրային ծառայությունը միլիոնատերերի տեղը չէ սա ի՞ն համոզմունքն է եթե այդ մարտիկ այդքան հայտնան ասեր են ինչի ինչում ես խորը խորը կասկածներ ունեմ ապա որպես միլիոնատեր էլ կարող են հայերենի հային ծառայել պետք չի անպայման այդ մարտը նշանակվի ինչ որ նախարար որ իրացնի իր ազգային իղձերը, որ մանկութ ունեցել է երկիրը եւ հայրենիքը փրկելու համար։ Սա ավակի իգիտություն քարաբարության համար։ Հիմա ինչպես կարելի է լուծել այս խնդիրը։ Ես կարծում եմ, որ քաղաքական համակարգի փոփոխության արդյունքում մենք պետք է հաստենք այնպիսի իրավիճակի, որ Հայաստանում ստեղծվեն մեխանիզմներ։ Առաջինը Շահերի բախման մեխանիզմներ քայականություն որ օրինակ եթե ես նախ արեմ ես չկարողանամ իմ եղբոր ընկերությունից գնումներ կատարեմ եթե ես նախ արեմ ես չկարողանամ իմ սպ-ից ինչ որ չպիտի ունենամ ես ընդհանրապես սպ բայց եթե ունեմ սպ ինքս իմ սպ-ից կամ իմ բաժնեամաս ունեցող հա այսինքն բաժնեամաս ունեմ որս սպ-ում հա այդ սպ-ից գնումներ կատարեմ ու ասեմ գիտեք սա այժմ է ժանա մեքենաներ գնացինք գիտեմ ծառայություններ առանք ականի դստերից առաջ դիտեմ, մանը տոմսերը դերից գնացին գործողությունների։ Այս բոլոր մեխանիզմները, բյուջեի միջոցները, այս բոլոր ուղցուններով ծախվում են խորը կոռուպցիոն ռիսկերի շրջանակներում։ Որի արդյունքում մենք ունենում ենք այդ միլիարդատեր մարդկանց։ Որոնք որ նաև մյուս կոմիցը նաև ցավալի է, ասենք թալանել, թալանել են։ Կոնե թալանածով մի ինչ որ արժեք ստեղծել երկրում։ Նրանք անգամ արժեք չեն կարող ու ստեղծել երկրում իրենց թալանած գումարներով։ Այդ գումարները դուրս են հանվում։ Ինչու որ, որովհետեւ իրեն դիտել չեն հավատում իրենց արած գործին ու իրենքեր իրենց ապագան չեն կապում Հայաստանի հետ։ Նրանք ցանկացած բայ աշխատանքից հերացվելուց հետո են, է, այդ երկրից գնալու են, որովհետեւ այդ գումարները, այդ ռեսուրսները դուրս են հանված։ Հիմա հարց։ Ես կարծում եմ, որ այդ համակարքային փոփոխությունների արդյունքում մենք պետք է լուսենք հետևյալ հարցը։ Պետք է ունենանք ճշգրիտ բախման քաղաքականությունը, ոչ թե զեվական իմիտացիոն թղթի վրա ինչ որ հիմա կարող առնել ես մեր լոբինգի արդյունքում։ Ալի իրական քաղաքականություն, որը կբերի նրան, որ մենք ունենանք խորհթարանական մակարդակում մի մարմին կամ էթիկայի հանձնաժողովին կտան դรรมան լիազորություններ, որ եթե ես հայտարագեցի հայտարագությամբ, որ ես ունեմ 1 միլիոն դոլար, հաջորդ օրը ես պետքա կանջեմ այդ հանձնաժողով։ Ինձ առասն բացատրություններ տալու, թե որտեղից էս 1 միլիոն դոլարը։ Եթե եթե ես չեմ կարող սրան աղբյուրները ցույց տալ, ուրեմն հարուստ մա քրյական գործ։ Ես չունեմ աղբյուրը ես փողը։ Ու քիչ-քիչ ունեմ աղբյուրը, նայև ես բացաստիճան պաշտոնատար անձ եմ եւ հնարավորություն ունեմ այս գումարը անօրինական աշխատելու։ Էդի համար պետքա անպայման այդ ռիսկը ստուգվի, արդյոք ես դա աշխատել եմ նման անօրինական ճանապարհով թե ոչ։ Վերջ, սա առաջին քայլն է։ Երկրորդ քայլը՝ այդ հարցերը տալուց հետո մենք հայտնաբերում ենք, որ դեղի ունեցել Չարաշահում։ Երեք ուղություններ կա։ Մեկը անարժունավետ է կառավարել բյուջեն իդ գերատեսչությունը, վնասահասցնել պետությանը։ Մենասը պետք է փոխատուցի վերադարձնի պետական բյուջեը։ Եթե ասենք ոչ ճիշտ որոշումներն են առաջացել եւ իր որոշումների արդյունքում օրինակ բյուջեի միջոցները مصխվել են։ Օրինակ հիշում եք որ Հայաստանի կառավարությունը գնել էր բիոզուկարաններ, որ տարած 100 քանի 1000 դոլարանոց երկու հատ։ Ե վերկուսնո չեն աշխատում հիմա, որքանով որ ես տեղեկացված եմ։ Մի հատը դեռ 3 տարի առաջ գիտեի որ չի աշխատում, այն մյուսի ճակատագրի մասին տեղեկություն չունեմ։ Կարող ենք ֆիքսել ասել, որ սանարժունավեց ցածսան մանահկադ երկրի համոր։ Իբրտե տուրիզմի զարգացման համար միջդեռ տուրիզմի զարգացման առումով այնքան հետաքրքրիչ տարբերակներ կա, ասենք, նույն զուկանները պատրաստելու եւ տեղադրելու տարբեր հայտնելում, որ պետք չէ 1000000 դոլար շորի երկող զուկանները գնել։ Հիմա եթե ես թույլ եմ տվել նման վորոշման կայացում։ Պապ, ես պետք է այդ գումարը վերականգնեմ։ Ես անարժունավեց ծախս եմ դիտել, վնասեմ հասել իմ երկրին։ Այստեղ կոռուպցիա չկա, ովaki սխալ որոշում եմ կայացրել, հետեւաբար պետք է իմ երկիրը այդ ինձ ասի, Եղբայր ջան, քո սխալ որոշման համար մենք այսքան գումար դժվար ենք, այս գումարը ետ բեր, Եղբայր, պետք է բերես բյուջեն։ Մյուսը՝ դեյա անցել, որտե անարժունավեց ծախս վնասի, վնասվեց ծանա այլ կոռուպցիա, այսինքն ես դիտավորությամբ օգտվելով իմ եր Անհավասար պայմաններ եմ ստեղծել, հովանավորել եմ կամ ինքս եմ ներգրավել ինչ որ process-ների մեջ, որի արդյունքում ես աշխատել եմ անօրինական փող։ Էդ էաբար հարկումակրեական գործ, քրեական գործի շրջանակներում այդ մարդու պատասխանատվության հարցը լուծվում է, գումարները ուղում ու են պետական բյուջե։ Էդ էաբար այս բոլոր մեխանիզմները մենք եթե ներդնենք, մենք չենք կարող ունենալ նման կազուսներ։ Նման հեգեատային իրավիճակներ, երբ որ մեկը Ա, պետական ծառայությանը 10 տարի, բայց դարելա դոլարով միլիոնատեր։ Իրà հետ հավասար ինչ որ մեկ այլի պետական ծառայությանը այդ մարդը հայտարարք սոցիալական ցաներ վիճակում է գտնվում։ Եվ հետո, ոչ թե սпасում ենք պատերազմ լինի, նոր էս հարցերը բարձրացնենք։ Այլ անընդհատ էս հարցերը պետք է բարձրացվեն, եւ անընդհատ էս խնդիրները պետք է լուծումներ ստանան, եւս մեխանիզմները, ես հույնձանից չեմ հնարել ка ​​какиерт աշխարուն կան նման բաներ։ Հիմա ես ձեզ մի բան ասեմ, մեր բանկային համակարգը ինչպես է աշխատում։ Եթե ես վաղը մտնեմ մեր բանկերից որևէ մեկը եւ ասենք մի 100000 դոլար գումար տամ, ասեմ մուտքագրեց իմ հաշիվը, բանկը ինձ պետքա հարցնի այդ գումարի աղբյուրը։ Որտեղից է այդ գումարը։ Տուն ունեի վաճարել եմ այդ գումարնա, շուտ բրիլյանտի քարեր ունեի վաճարել եմ այդ գումարնա, կիլոներով ոսկի ունեի, տատսա ժառանգել, որտեղից է։ Պետքա ես դրա իմքը ցույց տամ Ես չեմ կարող այդ գումարը օրինականացնել։ որի, Եթե այդ հարցը այսօր ինձ կարող է տալ ցանկացած Հայաստան Հանրապետության բանկ, ինչ որ բանկային կանոնակարգ կարք է կարգավորում է կենտոնական բանկի նայ միջազգային ապարտավորությունների շրջանակներում։ Այդ ո՞նց եղավ, որ պաշտոնատար անձանց միլիոնների հետ կապված հարցը չեն առաջանում։ Այդ ո՞նց եղավ, որ այդ միլիոնները հայտարագրվում են եւ դրանց աղբյուրների մասին հասարակությունը եւ էթիկայի հանձնաժողովը չի իմանում։ Այդ ո՞նց եղավ, որ այդ նույն պաշտոնատար անձին նվերներ են ստանում եւ շատ մեծ գումարների արժողությամ բնվերներ են ստանում եւ այդ նվերների հետ կապված ելի որևէ հարց չի առաջանում որևէ իր ապահովմանի մոտ չկա նման հարց գողություն չունի նման բան եւ վերջում նաեւ ասեմ որ անգամ հրաժարականները այս խնդիրը չեն լուծել որտեւ հրաժարական ինչա հրաժարականը տվյալ պաշտոնատար անձի գործնություն ավարտնա բայց եթե այդ պաշտոնատար անձը հրաժարականը տալիս Կորպուրցիոն սկանդալի շրջանակներում։ Ուրեմն պետք է կորպուրցիոն սկանդալի շրջանակներում էլ հраժարականից հետո էլ ուսումնասիրություն կատարվի եւ པարզվի, կա՞ այդ մართթը արդա։ Եվ այդ մართթուն վերականգնենք։ Եթե արդարք չի, ուրեմն պետք է բացի հраժարականը այլ պատասխանատվության միջոցներ կիրառեն։ Վերջի վերջո այն պահանջները, որ ասում են որ կառավարությունը, բան, beren փողերը տան բան, մ դրանք ըստ էության հաթային գործողություններ են։ Որևէ մեկը որը ողջ բերում ավելի մա որպես բարեգործություն չգիտեմ փոխանցում ես ինձ բան ներկայացնում ա դրանով որևէ կերպ արդարությունը չի վերականգնում դրանով որևէ կերպ հավասար հնարավորությունների հայաստանի մասին մենք չենք կարող խոսել մենք չենք կարող խոսել մի իրավիճակի մասին որտեղ բոլորը ունեն նույն ստարտային հնարավորությունները եւ այս արումով այն բանjները որը ասում ուղվում են իշանություններին բնականաբար իրական կյանքում դրանք անիրագործելի են ինչու որտեւ նույն համակարգի մեջ դու չես կարող կողքինին նույն հարցերը տալ, որտեւ նույն հարցերը նա կարող է քեզ տալ։ Հետևաբար քաղաքական համակարգի փոփոխությունը միայն կարող է բերել նշված մեխանիզմների ներդրմանը, այնուհետև իրավակիրար պրակտիկային եւ իմպլեմենտացիային։ Ուրիշ տարբերակ մենք էս առումով ըստեյության չունենք, որովհետեւ եթե մենք ուղակի հավատանք, որ մենք ցույցանենք եւ պահանջենք օլիգարխներից փոgameOverեն տան, եւ կարող այդ օլիգարխներից մեկը արդարա աշխատել այդ գումարները։ Այսինքն չորը ծածի հետ, ծածը չորի հետ։ Կարանք այլենք գնա։ Նման բան չի կարող տեղի ունենալ։ Մեզ պետք են հստակ մեխանիզմներ, ոչ թե հուկների ворս, այլ հստակ իրավական մեխանիզմներ եւ հստակ հիմնավորված հարցեր, որոնք որ պահանջում են հիմնավորված պատասխաններ։ Եթե մեկը իրապես papekan, չի դեմ հարուստ է, բանը, ցեղասպանությունից հետո իրենց հողերը վերադարձել են գումարները տվել են, ասենք, Թուրքիան փողը վերադարձրել հետո ապապական եկել է հասել է իրանց։ Այո, հա, եւ հետո այդ հետ մարդը ասենք այդ դոլարով միլիոնատեր ա եղել ու հանկարծ ënքան խելացի ա եղել, ënքան աշխատասեր, ënքան նվիրված, որ իշխանությունը ու որոշել ա իրանի նշանակի նախարար։ Ես այդ մարդու հետ մարդ է, ոչ մի հարց չունեմ։ Բայց եթե այդ մարդը իրանից որևէ բան չի ներկայացրել ոչ մի անգամ, որևէ անգամ աչքի չի ընկել իր առանձին հարստություններով, հետո այդ մարդը դառնում ա այս երկրի ամենահարուստ մարդկանցից մեկը։ Այդ պարագայում մենք հարցեր ունենք։ Եվ դա հանկարծ չթվա թե ինչ որ մեկի մասին է խոսքը գնում, դա վերաբերվում ամբողջ է ամբողջ գործադիր իշխանությանը։ Ամբողջ գործադիր օրենսդիր եւ դատական։ Մենք նույն իրավիճակ ունենք իշխանության երեք ճյուղերում։ Դուք կարծացեք դատավորների հայտարագրերը։ Դուք կարծացեք աջակցողների հայտարագրերը։ Դուք կարծացեք նախարարների հայտարագրերը։ Այլ բարձրաստիճան անձանց հայտարագրերը։ Դուք ունեիք, տեսեք, այդ մարդիկ ու ու նայեք այդ մարդկանց կենսագրությունները։ Դրեք հայտարարագիր կենսագրություն։ Իրական կողքի։ Ու տեսեք թե ո՞նց, ինչ ճանապարհով, ինչ մեթոդաբանությամբ կարող է այդ մարդը հարստանան։ Եվ հետո խոսանք արդեն բանի, սոնցե պյոկի, չի դեմ կամ իգազե դրոնների եւ այլնի մասին ու ասենք, դե գիտեք, տեխնիկա չկա, ես իմ ինչ էր, հնարավորությունները քիչ են, գոսվիտալի պատերը ներկած չեն։ Ածանոն այնի համակողնյալ տեղ չկա, հետո էս բաներից խոսանք։ Պարզա չէ որ տոտալ անարդարության մեջ ենք մենք հիմա մխրճված ուղակի։ Եթե հիմա Ա, լավ հնարավորություն է ստեղծվել, ուղակի բացվել են հնարավորության պատուհաններ մեր ներքին խնդիրները լուծելու։ Համահայական խնդիրների լուսման բանալին ուժի հայաստանն է։ Սա բազմից ես, ես, ես նշել եմ նաև իմ հաղորդումների ընթացքում, և եթե մենք չենք կարողանում մեր ներքին խնդիրները լուծենք, ապա արտաքին Ա գործընկերության բնակավարում, իհենց Ռուսաստանից, Բելարուսից, Ղազախստանից, Ղրգստանից, Ուկրաինայից, մյուսներից ինչ ունենք պահանջելու ընդհանրապես։ Ինչոր որ կար ասելու մեր միջազգային գործընկերներին, այս օրերը ընթացքում ասացինք։ Տեղ հասավ, նաև մեր Ռուսաստանի գործընկերներն եկան, զրուցեցինք։ Տեղ է հասել։ Հիմա ասելիքը ներքին օկտագորցման համար է, ասելիքը ու առաջացած հարցերը Հայաստանում է եւ Հայաստանում էլ պետք է այս խնդիրները լուծվեն։ Այս խնդիրները եթե չլուծվեն Հայաստանում, ես կարող եմ վստահել, որ մենք չենք կարող հաղթել որևէ տեղ։ Մենք չենք կարող հաղթել դեմոգրաֆիական մարտերում։ Իսկ որնա դա, որտեղ շատ երեխաներ են ծնվում։ Մենք չենք կարող հաղթել արդար առաջնապահական համակարգ ստեղծելուն։ Իսկ որնա դա, որտեղ մարդիկ առջնապատիվ բույսարայություն են ստանում հավասար պայմաններում եւ անիմաստ 21-րդ դարին ոչ հարի հիվանդությունների պատճառով չեն մահանուն հիվանդություն, հիվանդանոցներում կամ չեն հասցրն տեղ հասնել ինչ որ հերավոր գյուղերից ու մարզերից։ Մենք չենք կարող հartifactId հավասար տնտեսական գործնեություն բնակավարուն, որտեղ մարդիկ պետք է հավասար հնարավորություն ունենան։ Բոլորը պետք է նույն բանով կարողանան հավասարապես զբաղվել։ Այլ բաներ, որ մեկը ավելի աշխատասեր է, այլ բաներ, որ մեկը ավելի հնարամիտ է, հնարամիտ է, բայց պետք է ունենանք հավասար հնարավորություններ նույն բանով զբաղվելու առում։ Եվ եթե թêmeնք այս խնդիրները չլուծենք, ես, ես կարող եմ այս թվարկել այս շարքը։ Դե ինչպես է պետք հักնել։ Դե մենք չկարողանանք հักնել կոռուպցիայի դեմ պայքարում։ Չկարողանանք հักնել ворակյալ առաջադեմ կրթություն տրամադրելու բնակավարում։ Չկարողանանք այս բնակարներում հักնել, ապա չենք կարող հักնել արտագաղթին։ Եթե չկարողանանք հักնել արտագաղթին, չենք կարող ունենալ այնքան մարդ այս երկրում, որքան որ անաժեշտ է այս երկիրը, եւ մեր հետ եղած նայev՝ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ահպանելու արումով։ Էդեաբար համահայական խնդիրների լուծման բանալին ի՞նչ որոնք են համահայական խնդիրները։ Արցախի հարցը, ցեղասպանության հարցը, այդատի հարցը, պահանջատիվությունը, այս բոլոր խնդիրները լուծելու համար մեզ պետք է ուժեղ Հայաստան։ Ուժեղ Հայաստան կարող ենք ունենալ, եթե այս իմ կոմից բարձրացված հարցերը մենք կարողանանք բարձրացնել, դրանց պատասխանները ստանալ, պատասխանատուներին պատասխանատվության ենթարկել, չարաշահողներին թթ առмар պատասխան չընտրել եւ մեր ազգային հարստությունը վերադարձնել պետական բյուջե։ Եվ բյուջեի միջոցները նույնպես արդարացիորեն ծախսել։ Որովհետեւ միայն վերադարձնելը դեռ քննի լուսումը չէ, որովհետեւ ծախսումների մեջ մենք բազմաթիվ խնդիրներ ունենք։ Հետեւաբար մեզ պետք են համակարգային փոփոխություններ, համակարգային մոտեցում, որտեղ որ եւ հավաքելուց եւ ծախսելուց դու արդարացի սկզբունքային մոտեցումներ ունես եւ արդար ծառայողներ, որը ելելու է արդարացի կառավարման։ Իսկ ուր չի ասված այդ good governance համակարգը։ Ժամանակը սպառվեց, կարծում եմ այսօր այսքանը, եւ մենք այս թեման թեժենք բայելու անդրադառնալ կամ առարկայենք դարձնելու։ Ցտեսած Ազգային Ժողովի պատգամավոր Էդմոն Մալուկյանն է, եթերում իրական իրավունք հորդաշարն է։ Մենք խոսում էինք կոռուպցիոն դրսևորումների բարձրաստիճան պաշտոնատար անձանց հայտարագրած միջոցների եւ դրա պատասխանատվության մասի։